Varsa benim artırı dümeni hamar. Her tabirin. Her tabir böyle ekstan patlama vur. Kap patlama vur. Ümmetçi acı böyle her tabir böyle. Çıkan. Բան քարտեզը կտրում եմ ավելացնել առաջին հարցի իրավունքը Էդմոն Մարուկյան Լուծել մտածում եմ որ անդրադարձ եք դուք մի ձեռքը գիտեք Բան վաճապետ ես մի քանի հարց ունեմ Փորձեմ 3 րոպեների ընթացքում տալ դրանք։ Նախ կապված տարածքային համաչափ զարգացման հետ, որ դուք ներկայացնեք, որ մարզերը եւ համայնքները համաչափով զարգանալու են։ Ես ենթադրում եմ, որ խոսքը գնում է Երևան քաղաքի հետ համաչափը։ Ինչ գործունեություններ են նախատեսվում փոքր, միջին, մեծ համայնքներում տարբեր ծրագրերի իրականացնելու կամ հարկային արտոնությունների ձևով որոշակի տարբերություն մտցնելու Երևանի եւ նրանց միջեւ, այսինքն հնարավորություն տալու, որ ավելի արագ զարգանան, քան որ զարգանում են, եթե կարելի է նաեւ զարգանան բառը այստեղ օգտագործել։ Երկրորդ հարցը վերաբերում է մետրատարածքի հետ, պարոն վարչապետ, երիտասարդության հետ կապված նշվածել էր երիտասարդների մատչելի բնակարան ծրագիրը իրականացվելու, այ Վանաձոր քաղաքի Լենինգրադյան տնակային ավանում մոտ 800 մարդ բնակվում է մարդկային անմարդկային վիճակներում ես կասեի, որովհետև ապրելու համար նվազագույն պայմաններ այնտեղ չկան։ Ես գիտեմ, որ Գյումրիում էլ ունենք նման տնակային ավաններ։ Ես կցանկանայի լսել, թե ինչ է նախատեսում կառավարությունը նրանց բնակարանային խնդիրների լուծման ուղղությամբ, ավելին ասեմ, ինչ քայլեր են նախատեսվելու ապագայում, այսինքն մոտ ապագայում այս մարդիկ ինչ որ բան ակնկալելու են կառավարությունից, թե ոչ։ Եվ մյուս հարցս կապված է դատական համակարգի հետ, պարոն վարչապետ, որտեղ որ նշված է, որ պետք է խստացվեն դատավորների վարքագծի կանոնների պահպանման նկատմամբ վերահսկողությունը, այստեղ հարց է առաջանում, ինչպես է սա արվելու, այսինքն փոփոխություն նախատեսվում անվտանգության խորհրդի կազմում, թե ընդհանրապես նրա գործունեության կարգի մեջ, ինչ ձևով է խստացումը լինելու, որովհետև գիտեք, վերջերս փաստաբանները բողոքի ակցիա կազմակերպեցին, նաև կցանկանայի ձեր կարծիքը լսել, թե ինչ է կառավարությունը նախատեսում, այսինքն այս բողոքի ակցիային, որ 560-ից ավելի փաստաբաններ են միացել, արդյոք կառավարությունը գործադիրը որոշակի օրենսդրական նախաձեռնություններով փորձելու է վճռաբեկ դատարանի գործունեությունը ավելի կանխատեսելի դարձնել, որպեսզի ունենանք կանխատեսելի դատական համակարգ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շնորհակալություն հարցերի համար։ Տարածքային համաչափ զարգացումը մեր երկրի գերակայություններից մեկն է, այն պարզ պատճառով, որ ֆունկցիաների գերկենտրոնացվածությունը Երևան քաղաքում մի կողմից խոչընդոտում է Երևանի բնականոն զարգացումը, մյուս կողմից լուրջ հարված է հասցնում մեր մարզերի և համայնքների զարգացմանը։ Դրա համար մեր աշխատանքները իրականացվելու են երկու ուղղությամբ։ Առաջինը, մենք փորձելու ենք բեռնաթափել Երևանը ավելնորդ ֆունկցիաներից, տեղափոխելով այդ ֆունկցիաները մարզեր և այլ քաղաքներ։ Դա նշանակում է, որ մենք մոտ ապագայում ունենալու ենք մասնագիտացված քաղաքներ և ցանկացած խնդիր լուծելու համար, կարիերա անելու համար անհրաժեշտ չի լինելու, որպեսզի երիտասարդները գան Երևան։ Մենք ենթադրում ենք, որ Գյումրին ունի բոլոր հնարավորությունները դառնալու մշակութային կենտրոն, Վանաձորը կարող է դառնալ արդյունաբերական կենտրոն, Սյունիքում մտադիր ենք զարգացնել տուրիստական կարողությունները եւ այլն։ Երկրորդ ուղղությունը կարող է նրանում, որ պետական բյուջեի միջոցները բաշխելիս, կապիտալ ներդրումներ իրականացնելիս, մենք առաջնային նշանակություն ենք տալիս հենց ֆինանսավորման ավելացմանը մարզերում եւ համայնքներում։ Դրա համար բոլոր նախարարությունները, երբ որ մշակում են իրենց տարեկան բյուջեները, ներկայացնում են նաեւ իրենց ոլորտներում, թե ինչպիսի տեղաշարժ է լինելու ըստ մարզային կտրվածքի և կոնկրետ նախարարությունների կողմից մշակված քաղաքականությունը ինչպես է նպաստելու, որպեսզի տարածքները, համայնքները ավելի համաչափ զարգանան։ Առավել մեծ ուշադրության կենտրոնում են լինելու 125 համայնքներ, որտեղ
աղքատությունը ունի ամենաբարձր աստիճանը եւ այդ 125 համայնքների համար մենք մշակում ենք նպատակային թիրախային ծրագիր եւ դա նշանակում է որ այդ 125 համայնքներում եւ կապիտալ ներդրումները եւ ծառայությունների մատուցումը իրականացվելու են առաջին հերթին ինչ վերաբերում է մատչելի բնակարանաշինությանը եւ սոցիալական խնդիրների լուծմանը հարգելի պատգամավորներ այս 4 տարիների ընթացքում մենք շուրջ 250 միլիոն դոլար ուղեցինք հենց այս խնդրի լուծմանը մենք թիրախավորել էինք այս տարիների համար աղետի գոտին որտեղ ունեինք մի քանի հազար անօթևան ընտանիքներ եւ կարողացանք այս տարիների ընթացքում արդեն իսկ 5000 անօթևանների ապահովել բնակարաններով եւ 2013 թվականին այս աշխատանքները կավարտենք աղետի գոտում եւ դա մեզ հնարավորություն կտա պետության ֆինանսական միջոցները ուղղել այսուհետեւ նաեւ այլ անօթևանների խնդրի լուծմանը մասնավորապես կառավարության կողմից արդեն իսկ մշակվել է հայեցակարգ բազմաբնակարանային շենքերի խնդրին լուծված նպատակը կանում է նրանում որ այսօր շուրջ 80% բազմաբնակարանային շենքերի ֆիզիկական մաշվածության այնպիսի աստիճան ունեն որ ենթադրվում է որ պետք է իրականացվեն լուրջ ներդրումներ ընդ որում շուրջ 3400 բազմաբնակարան շենքեր գտնվում են 3-րդ եւ 4-րդ աստիճանի վտարնության մակարդակի վրա, որը ենթադրում է, որ մենք պետք է այս ծրագրի միջոցով այդ խնդիրները լուծենք։ Այս համալիր ծրագիրը խնդրի լուծումը բաժանում է 3 մասի։ Առաջինը բազմաբնակարանային շենքերում ապրող այն ընտանիքները, որոնք ի վիճակի են հիպոթեկային վարկերի միջոցով լուծել իրենց խնդիրները, պետությունը նրանց առաջարկելու է առանձին գործիքակազմ։ Երկրորդ խումբը դա այն ընտանիքներն են, որոնք արտոնյալ ֆինանսական միջոցների կարիք ունեն, եւ երրորդ խումբը սոցիալապես անապահով ընտանիքներն են, որոնք ինքնուրույնաբար չեն կարողանալ լուծել իրենց բնակարանով ապահովելու խնդիրը։ Եվ այս 3 խմբերի համար առաջարկվելու են տարբեր գործիքակազմեր, որպիսի մենք նրանց հետ միասին կարողանանք այս խնդիրը լուծել։ Երկրորդ ուղղությունը դա բնակարանային շինարարության գների էժանացման նպաստումն է, էժան բնակարանների կառուցման խթանման միջոցով, գաղտնիք չէ, որ վերջին տարիների ընթացքում հիմնականում շարժիչ ուժը շինարարության մեջ էլիտար բնակարանային շինարարություններ, այսօր խիստ անհրաժեշտություն է նպաստել, որպիսի նաև էժան բնակարանների շինարարության ոլորտում լինեն ներդրումներ եւ հասկանալի է որ այստեղ անհրաժեշտ է պետության հետ մասնավորի համալիր ծրագրի մշակում ինչը նույնպես ընդգծ է այս հայեցակարգի հիմքում ընդհանուր առմամբ ենթադրվում է որ այս ծրագիրը եթե ունենա հաջողություն դա պայմանավորված է նրանով որ պետական բյուջեում մենք պետք է նախատեսենք հստակ գումար ամեն տարի եւ այս ծրագիրը պետք է ունենա արդնվազն 10 տարվա տևողություն եւ մոտավորապես ըստ հաշվարկների որ մենք իրականացրել ենք արդնվազն 80-ից 100 միլիոն դոլար անհրաժեշտ է հատկացնել միայն այս խնդրի լուծմանը որը մոտակա 10 տարիների համար լինելու է լուրջ հիմնախնդիր մեր պետության համար իհարկե կան նաեւ բազմաթիվ ընտանիքներ սոցիալապես անապահով ընտանիքներ որոնք տեղակայված են, որոնք ապրում են հանրակացարաններում կամ այնպիսի շինություններում, որտեղ վիճակը անտանելի է։ Այդպիսի ընտանիքներ կան ցավոք սրտի ոչ միայն Վանաձորում, այլ նաև Երևան քաղաքում, եւ մենք ունենք ծրագիր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներքո, որը ենթադրում է սոցիալական բնակարանային շինարարություն։ Տեղյակ եք, որ մենք արդեն 2 տարի է, որ այս նախագիծը սկսել ենք, Մարալիկում արդեն ունենք կառուցված 4 սոցիալական բնակարանային շենքեր եւ այդ շենքերի շահագործումը սոցիալական ծրագրերի իրականացումը ամբողջությամբ սոցիալական նախարարության գործառույթների ներքո է լինելու եւ դա նշանակում է, որ այդ սոցիալական բնակարաններում ապրողները, բացի նրանից, որ պետությունը նրանց ապահովում է բնակարանով, նաեւ հենց այդտեղ թիրախավորված սոցիալական ծրագրեր են իրականացվում եւ սոցիալական աշխատող է կցվում այդ ուրեմն համալիրներին, որը նույնպես կարծում եմ
կարևոր գործիք է այս խնդիրը լուծելու համար եւ այս սոցիալական բնակարանային շինարարությունը շարունակվելու է եւ ունենք նաեւ երկրորդ նախագիծը դա կայանում է նրանում որ մասնավորի հետ համատեղ մենք մասնավորին տրամադրում ենք տարածք եւ նա ստանձնում է պարտավորություն կառուցելով բազմաբնակարանային շենք հատկացնել բնակարան սոցիալապես խոցելի խավերի համար եւ այդ բնակարանները դառնում են սոցիալական ծառայության ուրեմն գործիկակազմում գտնվող հնարավորություն, որպեսզի մենք լուծենք այս խնդիրները. Հասկանալի է, որ մոտակա 4 տարիների ընթացքում մենք պարտավոր ենք լինելու համապատասխան ֆինանսական միջոցներ հատկացնել այս խնդիրները լուծելու համար. Ինչ վերաբերում է դատա իրավական համակարգի բարեփոխումներին, ապա շատ շուտով ստորագրվելու է Հանրապետության նախագահի կողմից հրամանագիր, որտեղ մանրակրկիտ նկարագրվելու են այն բոլոր միջոցառումները, որ մենք այս բնագավառում իրականացնելու ենք եւ ենթադրվում է նաեւ բազմաթիվ օրենքների ընդունում, նենց որ այս ոլորտի բարեփոխումները մենք ձեզ հետ միասին ենք իրականացնելու ազգային ժողովում եւ դուք կտեսնեք, որ այդ օրենսդրական փաթեթները ներառելու են մեխանիզմներ, որպեսզի ձեր մտահոգությունները իրականանան։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան, արձագանքելու համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես միայն Վանաձորի բնակարանային խնդիրների հետ կապված ուղղակի արձագանք եմ։ Բացի ձեր կողմից նշված լուծումները, պարոն վարչապետ, համայնքներում կան լքված բնակարաններ, որոնք վերանորոգման կարիք ունեն, այսինքն երբ որ տեղական ինքնակառավարման մարմինը առաջարկում է սոցիալապես անապահով ընտանիքին այդ բնակարանում ապրել, մարդը հնարավորություն չունի դա վերանորոգել եւ այնտեղ ապրելու, բայց ես տեսնում եմ տարբերակ, որ օգտագործման իրավունքով կարելի է տալ այս մարդկանց եւ կառավարության որոշակի աջակցությամբ վերանորոգել։ Խնդրում եմ այս հնարավորությունը նույնպես քննարկել հետագայում Վանաձորի տնակային ավանի խնդիրների հետ կապված։ Շնորհակալ եմ։ Համաձայն եմ ձեզ հետ, այդ գործիքը նույնպես կարելի է օգտագործել եւ ուզում եմ նաեւ ավելացնել, որ վերջին 2 տարիների ընթացքում մենք հատկացրել ենք լրացուցիչ ֆինանսական միջոցներ մեր մարզպետարաններին։ Արդեն շուրջ 20 միլիարդ դրամ հատկացրել ենք մարզպետարաններին, որովհետև մարզպետները տեղում կարողանում են շատ ավելի լավ տեսնել, որոնք են այդ թիրախավորված ընտանիքները, որոնք առաջնային օգնության կարիք ունեն, այդ թվում նաև բնակարանային շինարարության, եւ այս գործիքն էլ էապես մեզ օգնել է այս տարիների ընթացքում մարզերում լուծել արդիական սոցիալական խնդիրներ։ Ընդ որում մենք ստանում ենք արձագանքեր տեղերից, որ այս ծրագիրը խիստ արդյունավետ է, նաև նպաստում է տարածքների համաչափ զարգացմանը, քանի որ նմանատիպ գումարներ մենք Երևան քաղաքին չենք հատկացնում, այլ հատկացնում ենք միայն մարզային խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։